Հայաստանի մարզաբնակ երիտասարդների զբաղվածության և տնտեսական հնարավորությունների բացահայտում ծրագիրն իրականացվում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կողմից, երիտասարդությունը հանուն փոփոխության, երիտասարդական հասարակական կազմակերպության հետ գործընկերությամբ։ Ծրագրի նպատակն է աջակցել Հայաստանի մարզերում երիտասարդների բարեկեցությանը և ներուժի զարգացմանը, բարելավված կրթական հնարավորությունների, սահուն անցումը դեպի աշխատաշուկա ապահովելու և ձեռներեցության խթանման միջոցով։ Ծրագիրն աջակցում է մարզերի երիտասարդ ձեռներեցների տնտեսական զարգացմանը, դրամաշնորհների տրամադրման և լրացուցիչ աշխատատեղերի ստեղծման միջոցով։ Ծրագրի շրջանակներում Կոտայքի ու Գեղարքունիքի մարզերից ընտրվել է 16 շահառու։ Վազգեն Մանուկյանը նրանցից մեկն է։ Զբաղվում եմ օրգանական և բնական պարարտանյութերի արտադրությամբ ավելի քան 3 տարի։ Ծրագրի մասնակցելու արդյունքում կարողացել եմ ձեռք բերել էլեկտրական խառնիչ, էլեկտրական տեղափոխիչ, աղաց, ինչպես նաև ձեռքի գործիքներ։ Մինչ հաստոցների ձեռք բերելը, ամբողջ արտադրական պրոցեսը իրականացվում էր մարկային ներգրավվածությամբ։ Ձեռք բերված գործիքների շնորհիվ արտադրական պրոցեսը ավելացել է ավելի քան 3 անգամ, որի արդյունքում մենք կարողանում ենք որեկան ավելի շատ արտադրանք թողարկել, կարողացել ենք ավելացնել արտադրատեսակների քանակը, որի պահանջարկը շուկայում կար։ Այս պահին արտադրում ենք հայկական շուկայի համար, նաև պլանավորում ենք ավելացնել արտադրական ծավալները, որպեսզի արտահանենք։ Արտադրում ենք ֆուլկեն օրգանական բնական պարարտանյութերը, որը նախատեսված է հողի ֆիզիկոքիմիական վիճակը բարելավելու, նպաստում է բույսերի հիվանդությունների ձերծ մնալուն, ավելացնում է հողի երկարաժամկետ պարարտացումը, կարողանում ենք բարձրացնել բույսերի բերքատվությունը, բարելավում ենք իմունային համակարգը։